300,000 ադրբեջանցիների մասին թեզերի մասին լսել եք, ընդդիմությունն ասում է, իշխանությունը հերքում է, Ալիևը պնդում է, որ այո, արևմտյան Ադրբեջան կա, իրենց նախնիների հողն է։ Չեմ ճանաչում է։ Որ հիմա ես ընդհանրապես ոսում եմ մարդկանց մասին, որոնց գիտեմ մոտիկից։ Ալիևին ինձ լավ չգիտեմ։ Ինչ 300,000 սպարտացի գիտեմ։ Ուրիշ բան չգիտեմ։ Ընդդիմությունն է անդադար խոսում, քարոզչության ընթացքում զգուշացնում է եւ ինչ կարծիք ունեք ընդդիմությունն ասում է, որ որոշ ընդդիմություններ հիմնականում ասում են իրենք են հաջորդելու։ Ես էլ սպասում եմ։ Եթե հանկարծ իրենց մեկը չեղավ այդ հաջորդը, ես երբեք չեմ սիրում ասել, թե ինչ կանեմ, բայց իրենք լավ կզգան, թե ես ինչ կանեմ։ Եթե ասել են, չէ, տղամարդություն, ես եմ ելնելու, ես էլ հարգում եմ, հավատում եմ, որոնք իրանք են։ Ես կարծում եմ, որ իրանք են, եթե ասել են։ Երբևէ եղել է, որ ընդդիմությունները խաբեն։ Չի եղել։ Դուք բոլոր ընդդիմադիրներ եք հավատում, թե կա մի քաղաքական ուժ, որ հենց իրեն է։ Ես հավատացյալ եմ ընդհանրապես, ես բոլորին եմ հավատում, աչքերս փակ հավատում եմ։ Իշխանություններին չեք հավատում այդ պարագայում։ Ես սիրում եմ։ Ես իմ գովազները սիրում եմ ձեզ, ու երբ որ ես ինքս եմ նկարում, շատ դժվար է իմ արել ցույց տալը, դրա համար ես հենց եմ դնում, որ ինչ ճանաչեն։ Ու ընդհանրապես արդեն 2 տարի է ես ոչ մի ցանկություն չունեմ, ոչ մեկին ոչ խորհուրդ տամ, ոչ ուրիշ խորհուրդ լսեմ, ոչ ասեմ ինչի եք սենց անում, ոչ էլ ինչի։ Ինչ եք հիասթափվել, պարոն Սահակյան։ Ես չեմ հիասթափվել, ես հիասթափված եմ ծնվել, որովհետև գիտեք ինչ է, եթե մարդը ասում է ես սենց եմ, ցանկացած ընդդիմություն, որոնց ես շատ հարգում եմ, կարող ասել, որ անգամ կարող ասել հաղթելու եմ։ Մենք հաղթելու ենք, կարող ասել, բայց որ արդեն իրանք նստած խոսում են այս բաների մասին, որ իրենք են վերջ, սա չկա, սենց բան, ես էլ ուշադիր լսում եմ ու հետո հարց եմ տալու, բա ինչ եղավ, եթե իրանք չկա, իրավունք ունեմ որպես քաղաքացի, որպես գյուղացի էլ իրավունք ունեմ, ամեն ինչ իրավունք ունեմ։ Դրա համար ես ասում եմ ճշմարտության տեսանկյունից, թող ասել են, ուրեմն պիտի անեն։ Եթե չարեցին, ինչ կարող եմ ասել։ Այդ ժամանակ ես ինքս իմ ալիքներն ունեմ, ես ինքս իմ բաժանորդներն ունեմ, ավելին ես ունեմ հնարավորություն, որ գիտեք ներկայացումների գովազդ եմ անում, մեկ օրում այդ գովազդը բաստես անում, նայում է 35,000 մարդ, ինձ պետք չի, որ ինչ-որ մեկը կոմենտ կրի։ Ես բաստ կանեմ, կնայի 500,000 մարդ 6 օրում։ Ժողովրդի հետ շատ եք շփվում, ինչ կարծիք ունի ժողովուրդը, պարոն Սահակյան, ինչ է մտածում, հանրությունը մեր, դու էլ հանրային դեմք եք, ձեզ սիրում են, ձեր խոսքը կլսեն, օրինակ գնան ընտրություններին, ում քվեարկեն, կա այդպիսի։ Ես ինչ իրավունք ունեմ մարդկանց ասեմ ում քվեարկել։ Չէ, խորհուրդակ անպայման գնալ, ձայնը չկորցնել, մասնակցել, հանրային դեմքերը հորդորում են գնալ, որպեսզի չփոշիանա ձայները։ Օրինակ դուք այդպիսի հորդորով հանդես կգաք։ Չէ։ Որտեղ ով գնա, նա կգնա, ով չի գնա, չի գնա։ Չեն ուզում գնան, չեն բանան։ Ես մեկ-մեկ զրուցում եմ մարդկանց հետ, ու իրանք այնպես բաներ են ինձ ասում, որ ասենք ես կսպասեի նման արտահայտություններ, ասենք 10 տարի առաջ, 8 տարի առաջ, բայց ցուցակոթի մեջ մարդիկ կողմնորոշված չեն։ Ես մի բան հասկացա, քանի կա իշխանությունների ընտրվելու կամ չընտրվելու հարցը, այդ հարցը պիտի չլներ։ Սա ամեն ինչից ելնելով, քանի կա այդ հարցը, ուրեմն ոչինչ չի փոխվում։ Կմնա նենց ոնց է վերջին որ կայուն է։ Իմ կարծիքը դա է։ Դուք մտածում եք իշխանությունը վերընտրվելու է, շփումներից այդպես եք հասկանում հանրության։ Կարող ասեմ 100%-ով համոզված եմ, բայց ամենայն դեպս ես տարիքով փոքր չեմ, էլի։ Ու այդ խոստումներին, մանավանդ այն բաներին, որ անելու եմ, ես ինչ անելու եմ։ Ընդհանրապես աշխարհում ոչ մի պետություն, ոչ մի ազգ բացառապես sense արևելյան ժողովուրդներից անելու եմ, չեմ հանձնվելու, ոչ ոք իրան չի ասում հանձնվի, ասում եմ չեմ հանձնվելու։ Գնալու եմ, վերելու եմ, պատժելու եմ, ընտրվելու եմ, ես եմ, այդ սա էմերը դրանք ծայրը ծայր սուտ են, դա պաթոս է, դա ոչ մի բանի չի ծառայում, ես զզվում եմ այդ բանը։ Ընտրության գնալու եք հունիսի 7-ին, բայց անպայման, Սարավոտից ընտրատարածքում ընտրելու եմ բոլորին, անխտիր։ Մարդը բոլորին կողմա, չէ, ես կողմ եմ, սիրում եմ ձեզ, շնորհակալություն, գնամ մեծ գործեր ունեմ,
հրավիրում եմ ներկայացման հունիսի 18-ին։ Որ ներկայացումն է, դա էլ ասեք։ Ծովիցով Դատաստան, կինո Մոսկվայում, բայց թատրոն։ Բայց քանի որ կինո Մոսկվայում է, ինչ կլինի էկրանի կինո, դա ինքը քաղաքական բան չի, ինքը ոզնիների ոգով հետաքրքիր բան է, շատ նոր կերպար, օրինակ կամ մեջը նոր սպյուրքահայր կան, նոր սպյուրքահայր, գիտեք, նոր է, եւ կա օրինակ ասենք կանանց վերաբերող, քանի որ կանայք մեծ պաշտոններ են, չէ՞, բարձր գրավում։ Իսկ ինչի հոգեվոր պաշտոններ չէ, ուրեմն կին քահանա տեր Հեղնարը եւ կին վարդապետ տեր Օվսաննա, հետաքրքիր չի նրանց բանավեճը լսել, տեր Հեղնարը։ Հունիսի 18-ին։ Հա, հա։